Պուտինը բացահայտեց Հայաստանի տխուր իրողությունը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի լայնորեն քննարկվող հարցազրույցը պարունակում է ստեղծած ռազմաքաղաքական իրավիճակի վերաբերյալ մի շարք հետաքրքիր ակնարկներ, որոնց թվում էր Արցախի կարգավիճակի և դրա հանդեպ նաև Հայաստանի վերաբերմունքի խնդիր։ Պուտինը բաց տեքստով նշեց, որ միջազգային իրավունքի տեսանկյունից Ադրբեջանը և Թուրքիան չունեին խնդիր, որովհետև ոչ ոք չէր ճանաչել Արցախի ինքնորոշումը, չէր ճանաչել Արցախը որպես անկախ սուբյեկտ։ Պուտինի հայտարարությունը այստեղ անշուշտ հարաբերական է, այն իմաստով, որ Թուրքիան ու Ադրբեջանը այս պատերազմի ընթացքում ուղղակիորեն թույլ են տվել պատերազմական հանցագործություններ և միջազգային ինչ իրավունքի մասին է խոսքը, եթե հենց Պուտինի ղեկավարած պետության արտաքին հետախուզական ծառայության ղեկավարը հայտարարել է, որ նրանք ստույգ տվյալով կիրառում են վարձկան ահաբեկիչներին։ Դա միջազգային իրավունքի շրջանակում է, միևնույն ժամանակ իհարկե պարզ է, որ Պուտինի խոսքը ունի մի քանի քաղաքական տողատակ, որոնցից մեկը ուղղված է ԱՄՆ-ին ու Ֆրանսիային, որոնք Ռուսաստանից պարզաբանում են պահանջում Թուրքիայի դերի վերաբերյալ։ Պուտինը փաստացի ասում է, որ նրանք են Թուրքիային տվել այդ դերի հնարավորությունը, առնվազն հավասարապես, և Մոսկվային չեն կարող դիտողություն անել Թուրքիայի հետ որևէ սեպարատ պայմանավորվածության համար։ Ամենաէականը, սակայն, նրա խոսքի այն հատվածն է, երբ Պուտինը պատերազմի առումով էական գործոն է համարում, որ Հայաստանը չի ճանաչել Արցախի անկախությունը։ Այլ կերպ ասած, Պուտինը ինչ-որ իմաստով մեղադրանք է ներկայացնում Հայաստանի իշխանություններին, նախկին և ներկա, որ Հայաստանը մինչ այժմ չի ճանաչել Արցախի կարգավիճակը։ Այդ մեղադրանքը խոշոր հաշվով մեղադրանք է Արցախյան հարցում հայկական պետական քաղաքականության քաղաքական մակաբույծ բնույթի վերաբերյալ, երբ փորձ է արվել հնարավորինս խուսանավել կոնկրետ պատասխանատվություն ենթադրող վարկագծից և այդ առումով միջազգային ուժային կենտրոնների հետ հարաբերություններից գերադասելով ժամանակ ձգելու և հիմնական պատասխանատվությունը Մինսկի խմբի համանախագահների վրա թողնելու մարտավարությունը։ Մեծ հաշվով ընդունելի լինի Տեր Պետրոսյանական մոտեցումը, թե ոչ, սա առանձին թեմա է։ Այդուհանդերձ հստակ է մի բան, որ Արցախյան հարցում որևէ սկզբունքի և քաղաքական որոշման համար հրապարակային և կանխավ պատասխանատվություն ստանձնել է ոչ միայն նա, որից հետո Հայաստանում չի եղել այդպիսի պատասխանատվության դրսևորում, պոստֆակտում եղել է, երբ այլևս ակնառու է դարձել, որ չի ստացվել այդ կամ այն գրեթե կայացած համաձայնությունը։ Պուտինը բերում է օրինակը, երբ Ռուսաստանը ճանաչել է Աբխազիան, Օսիան, Ղրիմի ինքնորոշումը ու Ռուսաստանի միանալու որոշումը։ Հասկանալի է, որ միջազգային քաղաքականության մեջ Հայաստանը ու Ռուսաստանը անհամեմատելի քաշային կատեգորիաներ են, սակայն Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքը խոշոր հաշվով այն մասին էր, որ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը կամ ղեկավարությունները տարիներ շարունակ գերադասել են սպառել առաջին հաղթանակի քաղաքական կապիտալը, քան քաղաքական կապիտալ ավելացնել այդ հաղթանակի վրա։ Ընդ որում, սա մի ցավալի իրողություն է, որը մեր բազմաթիվ հրապարակումներում և անդրադարձներում արձանագրել ենք նաև մենք դեռևս տարիներ ի վեր։ Ի դեպ, գործնականում նույն պատկերը ունի նաև այժմ, երբ կա քաղաքական արդարացի պայքար ստեղծված իրավիճակի և բնականաբար դրա գլխավոր պատասխանատու գործող քաղաքական իշխանության դեմ, բայց չկա հանրության ներկայացվող առաջնային կոնկրետություն հետագա անելիքների վերաբերյալ, որովհետև չկա հետագա անելիքի վերաբերյալ որևէ պատասխանատվություն ստանձնելու կամք ու համարձակություն։ Օգնես ապես Gaynia, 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 gayn
Ուզում ես բայի կապակով մի հետո թող լսեմ։ Հա, պետք չի, կանգնեմ, թող մնա։ Չէ, այնտեղ է, այստեղ է մնա, դրեք, թող մնա։ Հա, նա կանգնեմ։ Մեն հող լացեմ։ Մի հատ էլ գերանանք էլ դրեք։ Այս քարերը կային դնեմ կողը, սով։ Դժողքի զորից երևում է, այս առախուղանցնի Բաքվից է երևա, այլի։ Միչեմ կամանձ իրա ասի ուրդ է տանենք դնենք, վերջնական։ Հավակ ամանձիք, շատ լա, վերնեմ դերոս։ Վիդյո է նկարի է։ Հավակ ամանձիք ճան։ Ուրեմ, սիրելի այրենակիցներ, այս դրոշը չպետք է ծածանվեր Բերձորի լեռներում, այլ այս դրոշը պետք է ծածանվեր Քուր Արաքսյան տարածաշրջանով մեկ, հարթավայրեն և լեռնային Ղարաբաղի տարածքով։ Ավաղ մեր կորուսների, բազում կորուսների գնով մենք չկարողացանք, քանի որ մենք ունեցանք դավաճան իշխանություններ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան ու մնացածները, որոնք ժամանակին չգիտակցեցին այս ամեն ինչը և իրեն զինված ուժերը չբերեցին համապատասխան կարգավիճակի։ Իմանալով հակառակորդի զինվելու մասին, չձեռնարկեցին ոչ մի քայլ համալրել հայկական զինված ուժերը և պատրաստ լինել սրան։ Այո, հուսով եմ, որ մեր ապագա սերունդը սրանից դասեր կքաղի և վերջի վերջով Հայաստանի Հանրապետության դրոշը պետք է ծածանվի Քուր Արաքսով և վերջնականապես մենք հաղթանակ, մեր հաղթանակը կերտենք, չգիտեմ քանի տարի կլինի, բայց հուսով եմ, որ սերունդները կհասկանան և կգիտակցեն մեր նահատակների, մեր զինվորների կորուսները և ժամանակին դրոշը կծածանեն Քուր Արաքսում։ Ցավում եմ որդե կորուս մայրերի համար, որ չունեցանք հնարավորություն, չունեցանք ես խան զոհերի գնով չկարողացանք մեր հաղթանակը տոնել, բայց հուսով եմ, որ այդ ժամանակը կգա և մենք բոլորս միասին կտոնենք այդ հաղթանակը։ Պետք է ունենալ արժանի ազգային պետություն կրող իշխանություններ, որ այս դրոշը կարողանանք ծածանել, քանի դեռ չենք ունեցել արժանի իշխանություն, ազգային պետական գաղափարախոսություն կրող իշխանություններ, այս դրոշը կլինի այստեղ։ Սրանով վերջացնում եմ։ Հաղթելու ենք։ Բերձորի հետախուզական խումբն է Դժողքի զորի և այս տղաների շնորհիվ այս զորը սեպի պես խրված մնաց հակառակորդի մեջ և միջ այսօր 16-ը նոյեմբերի կանգուն են մնացել, ոչ մի քայլ հետ չի գնացել։ Հուսով ենք այս տղաների նման տղաներ վաղ մյուսօր կկերտեն իրենց երկրի ապագան։ Չնայած մի հատվածը, հետախույզների մի հատվածը քնած է, որովհետև գիշերը, ծանր գիշեր են անցկացրել, բայց կմիանան։ Ստեսյուն ժողովուրդ։